Տեխնացուները ԲՀԿ-ի եւ Տեխնացուի հաղթանակը չէին, այլ արժանապատիվ քաղաքացու պարտությունը, այս մասով ինչ կասեք։ Ես նորից եմ ասում, հաղթել Աբովյանցին, ուրիշ բան չունեմ ասում։ Պարոն Պարսկան, ավելի ազնիվ չէր լինի, որ դուք օրինակ առաջադրեիք Տեխնացուին, դուք էլ պաշտոնեիք, բայց ամբողջ ընթացքում ասացիք չենք առաջադրում, բայց ընտրությանները մենք տեսանք, թե ինչպիսի աջակցության Տեխնացուն արժանացավ։ Բայց ինչի, բայց Ծառուկյանը մասնակցել է քարոզարշավին, ուզում եմ ես հասկանամ։ Դուք պատկերացնու եք, որ ես մասնակցե ինչ կլներ։ Այսինքն ավելի շատ ձայն կհավաքեք։ Այսինքն դու դրանում կասկածում ես, հասկացա։ Բայց խորհրդանական ընտրություններին դուք մասնակցում եք քարոզարշավին, եւ խորհրդանական ընտրություններին հաղորդողներ ջան, հակապետը, հակապետը աշխատող իր գործը ապացուցած էր, որը դրա կարիք չկար, կարոզարշավին ես մասնակցեցի։ Պարոն Ծառուկյան, մարսպետը ասում է, որ այդպես էլ հեղափոխությունը Աբովյան չհասավ, նույնը նաև Տեխնացուն էր բնդում, դուք ինչ կարծում եք։ Իսկ վարչապետի ասածը քիչ էք ասում, մարսպետի ասած, վարչապետ ասեց, հաղթել է հեղափոխությունը, հաղթել Աբովյանցին, շնորհակալություն, եթե հարցեր չունեք։ Պարոն Ծառուկյան, բայց գործիք քաղաքապետին 3 դրական գործ էր ընտրություններից առաջ հայտարարել։ Ուրեմն ես նորից եմ ձեզ ուզում ասել, օրենքի առաջ բոլորը հավասար արեն։ Իրավապահ մարմիններում համապատասխան թող քննեն, նայեն, մի բան լավ դուք իմացեք, որ ասենք թե եթե Աբովյան քաղաքի համար, բնակիչների համար, որը պետք է Երևանում կառուցեին, որ Ծառուկյանը հայտարարել էր, քաղաքապետի ընտրությունից հետո անմիջապես Երևան քաղաքում բոլոր թաղամասերում բյուջեին գումարել չլինի, Ծառուկյանը իր գումարներով կարող է կառուցել Երևան քաղաքի այն միջին խավի համար բնակարաններ, որ չստացվեց։ Քուր կտակ մնա տավարտը, որը ասենք թե մենք չհաղթեցինք, ես Աբովյանի տոնյորը հայտարարեցի, որ իմ Աբովյանցիների համար ես կարծում եմ բնակարաններ, որ Աբովյանցին երիտասարդ ընտանիքները միջին խավը բնակարան ունենա։ Իսկ մարսպետը դրան խոչընդոտելով ասել է, ինչ որ մի թուղթը մի շաբաթ ուշելի է կամ բան, ընդհակառակը փոխանակ աջակցել, որ կարողանալ Աբովյանցին կամ ասենք թե ներգաղ գալածոները ավելի շուտ բնակարան։ Մարդը չի աշխատում, ասենք թե այն մարդը, որ առած բան չունի, արողի վրա էլ ուզում է ցեղ շփում։ Իսկ օրինակ դուք համամիտեք ձեր պատգամավորը Իգոր Պապայանի գնալ ազատություն։ Ձեր ընդդիմադիր գործընկեր Էդմոն Մարտյանն ասաց, որ մարսպետի իր պահվածքի համար պետք է հրաժարական տա այս ամենից, կապած դուք նույնպես նման պահանջներ։ Ես այդպիսի պահանջ չունեմ, պահանջը հիմնական վարչապետը կորոշի թիմակիցներից, ով արդյունավետ է աշխատում, ով հարգանքավայելում հանրության հասարակության մեջ, այ ինստայնում էլ բարո վարչապետ։ Բայց ասիկից ես ինչ կարող եմ ասել, իմի մեկը կարա ինձ խորհուրդ տա իմ թիմ համար, ես ինչ անեմ։ Իսկ պահվածքը արդյունքներ պահվածքը Ռոմանոս Պետրոսյանի պահվածքը, որ շատ քննարկվեց։ Ես ես բաների մասին չեմ ութազա բանեկ ասել, ասել։ Ծառուկյան, ձեր պատգամավոր Էդուարդ Բաբայանը ասում է, որ թույլ չենք տա Աբովյանը դառնա գործողների կամ նման բան չի ասել։ Ես ես բան չեմ լսել, ես նորից եմ ասում, ես ասում եմ, հաղթել է հեղափոխությունը, հաղթել է Աբովյանցին, ձեր ցավը տանեմ, ուրիշ։ Ծառուկյան, քաղաքապետը, ընտրված քաղաքապետը, որը նաև գործող քաղաքապետն է, չի բայց ձեր աջակցությունը։ Դրա կայ վայելում է, բայց դա կարիքը չկար, որ ես գնայի աջակցե իրան, ինքն իր աշխատանքով ապացուցել է, որ կարիքը լիներ, ես անպայման կաջակցեմ։ Այսինքն առանց ձեր աջակցության, առանց ձեր անվան է, այո, հաղթել։ Այո, այո, այո։ Դա ձեր ձայներն են, բարձրացնեն, ամեն դեպքում տեսակի կամ դրանք են ձեր ձայները։